Sincer, nu. Că nu, zart, nu. Arpi, hântrume. Ușchiari. Da, nu, ce apă. De sincer, prea ta sfânt, îmi dau rolă să o ahpără. Ես չեմ կարող հանգիստ նստել տունը սպասել, որ մինչև վերջին մարդուն կսպանեն։ Ես եմ դատված, բայց իրենք եմ տարապում։ Մենք պիտի գնանք ես երկրից։ Իրենք եմ պատասխան տալիս ես անում ինչ Ինչու՞։ Ում եմ դա ձեռունդ ու։